Պարոն Սիմիդյան, ինչի վրա եք հենվում ձեր քաղաքական թիմի, ձեր կադրային ռեսուրսների, Հովակիմյան Վահագնի պես պատգամավորների, մեր երկրի ունեցած մարդկային եւ մյուս ռեսուրսների վրա։ Բայց ռեսուրսից դուք երբեք չեք օգտվել, դուք օգտվել եք մենք քայլողներ։ Ես չեմ կարծում, չեմ կիսում ձեր կարծիքը ու դուք կարծիք եք արդեն հայտնում, արել ենք, չենք արել, գնահատական եք հնչեցնում։ Դուք իրավունք չունեք լրագրողը հարց պետքա ձևակերպի, ոչ թե գնահատական հնչեցնում։ Որոշեցիք ինձ կրթել որպես լրագրող։ Որովհետև դուք գնահատականներ եք հնչեցնում, ասում եմ։ Հիմա ասեք։ Հիշում եք, Նիկոլ Փաշինյանը կադրային ռեզերվ էր հավաքում եւ հայտարարել էր, որ դիմեք, որպեսզի մենք լիքը թափուր տեղեր ունենք, դիմեք, որպեսզի ընտրենք։ Օրինակ ձեզ հետաքրքրում է որպես թիմակից քանի կադր ընտրեցիք։ Եվ արդյոք սա նույն պոպուլիստական, այսպես PR-ը չէ, որից հետո։ Ոչ, ես հետաքրքրվել եմ եւ լսել եմ բավարարող։ Որ նախարարն է։ Կներեք, հիմա եթե ես իմանայի, որ ձեզ այդ հարցը այն ժամանակ երբ տվել եմ հետաքրքրելու է անուն ազգանունով տեղով կհիշեի, որ ձեզ ասեի, բայց հիմա կներեք, չեմ հիշում։ Չեք տիրապետում ինֆորմացիա, որ Դուք նորից շարունակաբար գնահատում եք։ Հարցը տվեցիք, ասեցի այո, հետաքրքրվել եմ, ստացել եմ բավարարող պատասխան։ Այո, եւ ես ասեցիք ապագան ոնց եք, որտեղից այդ ռեսուրսը, ասեցի Հայաստանի Հանրապետության քաղաքացիների եւ մյուս մեր պետության ունեցած ռեսուրսների եւ եթե ընտրությունների արդյունքում մեր քաղաքական թիմը ստանում է մեծամասնություն կամ կառավարություն ձևավորելու հնարավորություն, նշանակում է, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները մեզ այդ ռեսուրսի հնարավորությունը տալիս են։ Կարծում եք կտան այս անգամ ձեզ իրավունք եւ հնարավորություն նորից իշխելու եւ նորից կառավարելու պետական համակարգը։ Գիտեք, ես մի բանն Ես գիտեմ, որ հատկապես այդ գործում բավականին շատ տանջվում եք հիմա։ Որ գործում։ Անցկացնում մարզերում իմ տեղեկությամբ, հետարքեր է ինչ ռեզոնանս կա Նիկոլ Փաշինյանի ամեն ելույթից հետո, երբ նա մշտապես մեղադրում է նախկիներին եւ իրեն ներկայացնում որպես զոհ։ Ինչ արձագանքներ կան ձեր խոստումների մասով, ինչ արձագանքներ կան ձեր նախարարների աշխատանքից եւ 4 անգամ ընտրած բանից, գլխավոր շտաբի պետից, պաշտպանության նախարարից, սոցիալ նախարարից, օրինակ դուք ամենածանր եւ պատասխանատու ոլորտներ, այն էլ սոցիալական մեծ խնդիրներ ունեցող երկրում մի քանի անգամ նախարար եք նշանակել։ Անկեղծ ասեմ, ես արդեն մոռացա, ուզեցա զատեի որն է հարցը ձեր խոսքի մեջ։ Տրամադրություններ եք շոշափում, դուք ունեք։ Ես ասեմ շատ դրական տրամադրություններ են շոշափում, շատ, բայց ես ուզում եմ ասեմ, որ տրամադրությունները նաև տարբեր են լինում են նաև բացասական։ Բայց եթե փաստերին նայենք, այո, կան հիմնավորումներ, նույն սոցիոլոգիական հարցումներով, որ մեր թիմը, վարչապետը ֆավորիտ է ընտրություններում, եւ դա արդեն հիմք է տալիս մեզ, այո, կարծել, որ քաղաքացիները, Հայաստանի Հանրապետության քաղաքացիները կրկին մեզ կառավարություն ձևավորելու հնարավորություն են տալու, բայց իհարկե ամեն ինչ կունենանք հունիսի 20-ին։ Դու շատերը հունիսի 21-ին Աստված մի արասցե վատ սցենարներ են կանխատեսում եւ նույնիսկ հունիսի 20-ին։ Ես օրինակ տեղեկություն ունեմ, որ ոստիկանությունը այսօրին բավականին մեծ քանակով զենք է հավաքում տներից եւ բարձրաստիճան պաշտոնյաները մասնավոր զորությունների խոստովանում են, որ իրենց համար ահասարսուր վիճակ է եւ ընտրական process-ները չէ թույլ տվեք շարունակել, նախընտրական քարոզարշավը ինչպես կանցկացվի, արդյոք կկարողանան խուսափել բախումներից ու նաեւ հենց բուն ընտրությունների օրը։ Ձեզ համար ինչ ռիսկեր կան, որպես իրավիճակի տերը այս պահին, գործողություն եւ ինչ ռիսկեր եք տեսնում այդ բռնությունների առումով եւ արդյոք պատրաստ եք իրավիճակը վերցնել ձեր ձեռքը, կառավարել ու Նիկոլ Փաշինյանը օրինակ չսեվացնի եւ չհրահրի տրամադրությունը։ Ուրեմն ոչ մեկ ոչ մի բան չի սեվացնում, ոչ մեկ չի խոսում նախկինից, միայն նախկինից, խոսքը շեշտադրումների եւ ճիշտ շեշտեր դնելու եւ ճիշտ ժամանակագրություն կառուցելու մասին է։ Ոչ մեկ պատասխանատվությունից չի խուսափել, ես հիմա եմ ձեզ ասում իմ կողմից եւ նաեւ վարչապետը բազմաթիվ առիթներով ասել է, որ որևէ մեկը մեզնից պատասխանատվությունից չի խուսափում։ Սա նշանակում է, որ մենք եթե որևէ հարցում սխալ ունենք,
չենք փորձում դրանից կներեք, բայց սա չի նշանակում, որ եթե Հայաստանի Հանրապետությունում նախկինում բազմաթիվ, բազմա հարյուր հազարներով սխալներ են եղել է կոռուպցիոն համակարգ, դրա մասին պետք է չխոսել եւ չխոսել թե այդ համակարգը ոնց է ազդել Հայաստանում ինստիտուտների կայացման process-ի մասով, ամսի 21-ի անհանգստությունների մասին։ Եթե դուք իմ կարծիքն եք ուզում իմանալ, ես հունիսի 20-ի ընտրությունների մեջ ավելի քիչ ռիսկեր եմ տեսնում, քան օրինակ դա եղել 2017 թվականի խորհրդարանական ընտրություններին, 2013 թվականի նախագահի ընտրություններին, 2012 թվականի խորհրդարանի ընտրություններին, 2008 թվականի նախագահական ընտրությունների ժամանակ իմ կարծիքով այդ ընտրություններում ռիսկերը շատ ավելի մեծ են եղել, քան 2021 թվականի հունիսի 20-ի ընտրություններում։ Եթե դուք նկատի ունեք, որ այդ ընտրությունների ժամանակ ինչ որ խմբակներ կփորձեն սևացնել, արատավորել, վարկաբեկել Հայաստանի Հանրապետությունում խորհրդարանական ընտրությունների գործընթացը, ես համոզված եմ, որ պետական, պատկան մարմինները իրանց ֆունկցիաները կկատարեն 100%-ով, ինչի, որովհետև Հայաստանում փոխվել է դրամաբանությունը։ Մի րոպե, ինչ առումով նման Այն չեն։ առումով, որ մենք այս պարագայում ընտրություն ենք կատարում ոչ թե նախ սա արտահերթ է եւ սա ճգնաժամի դուք ընդունեցիք, որի վերջո սա ձեռքս ուղղակի Չէ, ես ուղղակի նայում եմ։ Դուք ընդունեցիք փաստորեն, որ այո ճգնաժամ կա եւ այս ճգնաժամը դուք առաջարկեցիք լուծել ընտրությունների միջոցով։ Երկրորդը մենք ունենք պարտության պատերազմ, հումանիտար աղետ եւ ունենք չլուծված հարցեր, այդ թվում ռազմագերների ծանրացած բեռը եւ մենք այս պահին ունենք Արցախի մասով ըստ էության որոշում, այլ իշխանությունը իներցություն չունի եւ այս մասին կխոսենք եւ մենք ունենք բավականին լուրջ մրցապայքար, որը տեխնոլոգների գնահատմամբ սա քաղաքական եւ տնտեսական ծրագրերի մրցապայքար չի լինելու, սա լինելու է գործող իշխանության անվտանգությունը ապահովելու նպատակով եւ հաջորդ իշխանության քաղաքական պայքար։ То есть ասում են, որ սա շատ ավելի դաժան է, համառ է եւ խոր հիասթափության մեջ։ Դուք ձեր հարցի Չէ, սա երկրորդ մասով կներեք, հիմի տեխնոլոգների համար եմ ասում։ Դուք ձեր հարցի երկրորդ մասում ներկայացած իրավիճակի պատասխանը տվել եք ձեր հարցի առաջին մասում։ Հայաստանում երկար ժամանակ խոսում էին ճգնաժամից, իսկ արտահերթ ընտրություններ Հայաստանում տեղի չէին ունենում։ Հիմա Հայաստանում դուք եք ասում, Հայաստանում կար ճգնաժամ, Ես չեմ ասում կար։ ասում եմ կար ճգնաժամ, որի արդյունքում մենք գնացինք արտահերթ ընտրությունների։ Դեռ չեն գնացել։ Մենք գնում ենք արտահերթ ընտրությունների։ Ուրեմն նախկինում այն իշխանությունները, ով ճգնաժամը լուծելու համար արտահերթ ընտրությունների չէին գնում, վախենում էին ինչ բաներից։ Մի րոպե, ներողություն, ես նրանց մասին չեմ խոսում։ Ես արդեն կայացրած փաստերի մասին եմ խոսում։ Դուք ում նկատում եք։ Նախկինում Հայաստանի Հանրապետությունում յուրաքանչյուր ընտրական գործընթաց ծավալվել նաև հետընտրական գործընթացներով եւ Հայաստանում շարունակաբար եղել եւ զարգացել է քաղաքական ճգնաժամ եւ հարության մեջ այդ ամբողջ տարիների ընթացքում բազմաթիվ առիթներով պահանջ է ձևավորվել արտահերթ ընտրություններ իրականացնելու որպես ճգնաժամը լուծող գործողություն։ Ճիշտ է, ասում նախկին իշխանությունները չէին գնում արտահերթ ընտրությունների, որովհետև վախենալու բան ունեին, կորցնելու բան ունեին։ Կներեք, ես էլ այսօրվան եմ գալի։ Այսօրվան եմ գալի, ձեր հարցին եմ պատասխանում։ Եթե մենք գնում ենք արտահերթ ընտրությունների, ուրեմն մենք առաջի հերթին չենք խուսափում որևէ պատասխանատվությունից, էլի կրկնեմ, ճիշտ է, շատ է սա ասվում, ձեզ ասում են, որ դուք տրամաբանություն ես ամեն ինչի ճշգրիտ գնահատեք եւ կարծում եմ, ով չէր գնում նախկին դեպքերում, խոսում է թուլության մասին,
ով գնում է հիմա իշխանություններին նկատի ունեմ, խոսում է այո, ուժեղության մասին եւ ես կարծում եմ, եթե որոշ մարդիկ, որոշ փորձագետներ կարծում են, որ սա քաղաքական գործընթաց չի, ուրեմն իրանք լավ չեն հասկանում, կներեք, դուք ասեցիք սա էս պայքարն, ես էլ ասեցի, ուրեմն Հայաստանում մենք Հայաստանում, մի րոպե, կներեք, Նիկոլչի վարչապետ մի հատ տեսեք, ձեր բան է, դա մեջբերում է երևի, ոչ թե ձեր բանը, խոսքը, քաղաքական ճգնաժամը լուծելու լավագույն միջոցը ընտրություններն են, հիմա մենք արտահերթ ընտրությունների ենք գնում, որպեսզի քաղաքական գործընթացով դիմենք այն սուբյեկտին, Հայաստանի Հանրապետության ժողովրդին, որպեսզի նա ձևավորի իր կառավարությունը եւ խորհրդարանը։ Դուք ասում եք, որ պատասխանատվությունից չենք խուսափել եւ այո, մենք պատրաստ ենք եւ կրում ենք։ Այսօր դուք իշխանության մեջ մնալով եւ օգտվելով ամբողջ վարչական լծակներից, ավելին քննարկման նյութ չդարձնելով 44 օրյա պատերազմի ամբողջ հանգամանքները եւ դրա վերջնական եզրահանգումը չունենալով եւ մերժելով այն բոլոր մեղադրանքները եւ կարծիքները, որոնք հնչում են Նիկոլ Փաշինյանի այդ օրերի կառավարման ոչ ճիշտ լինելու վերաբերյալ, հա, նկատի ունեմ գլխավոր շտաբից հնչած տեսակետները։ Այսքանով հանդերձ ինչ է նշանակում պատասխանատվություն ենք կրում։ Եթե դուք իշխանություն եք վարում, ես մի րոպե կներեք, ախր դուք էլի ձեր հարցը դա ձևակերպում եք, ասում եք, երկրում սենց խնդիր կա, ասում եմ նախկինում, խնդրում եմ, էլի սա կարևոր է, սա պետք է հասկանալ։ Կներեք, ասեմ, բացառիկ է, իրական չի, դուք համարում եք բացառիկ է, ես էլ ասում եմ Հայաստանում շատ ավելի լուրջ ճգնաժամեր են եղել կամ հավասար ճգնաժամեր են եղել, որից հետո, օրինակ 2016 թվականի ապրիլյան պատերազմից հետո այս պատերազմի մասշտաբ չէր, բայց ոչ մեկ արտահերթ ընտրություններ անցկացնելու մասին չմտածեցել եւ երբ պահանջը ձևավորվում էր, անգամ կարծիք չհայտնեցին դրա մասին։ Դուք վրթոված եք նրանից, որ հիմա այդ պահանջը ձևավորվել է։ Ախր դուք հիմա չեք զգում ձեր հարցի անտեղի ասեմ։ Այո, հիմա ասում եմ, ինչով էր ձև, պատերազմի բանով, պատերազմի իրավիճակով էր պայմանավորված։ Դուք իմ հետ ինչ եք անում, բանավեճի մեջ եք, թե հարց եք տվել, փորձեմ պատասխանեմ, ասում եմ, հիմա արդեն այն խոսքը, որը ես փորձում եմ ձևակերպել, արդեն խառնվեց։ Ինչեւ էր հիշում ձեր։ Ես ասում եմ պատասխանատվեք մոռանանք այս ամենը, պատասխանատվությունից ասում եմ չենք խուսափել։ Վարչական լծակներով եւ մերժելով, մնալով վարչական լծակների մեջ, զորք ու զրահով տեղաշարժելով, այլև բոլոր իշխանական լծակների տված արտոնությունները, հնարավոր է պատասխանատվության։ Ուրեմն ես էլի եմ կրկնում, հարգելի լրագրող sense դիմեմ, հա։ Դուք գնահատականներ եք հնչեցնում, դուք համարում եք, որ դա տենց է եւ հարց եք տալիս ձեր գնահատականի մասին, ձեր ասած վարչական ռեսուրս եւ մնացած որևէ բանից մենք չենք օգտվում։ Եթե դուք հիմա եթե դուք հիմա լուսնի վրա ապրող որևէ падգամավորի գիտեք, որ շվայտ կյանքի մեջ է ապրում, ես չգիտեմ, ցույց տվեք մեկին։ Կներեք, ես Նիկոլ Փաշինյանի մասին եմ խոսում, լավ պատասխանատվություն։ Նիկոլ Փաշինյանի մասին ինչ եք խոսում։ Այդ եզրույթը բացատրեք, ինչ է նշանակում չենք խուսափել պատասխանատվությունից։ Ախր այդ պատասխանատվությունից խուսափելու մասին հիմա լսեք, ես մի հատ բառ եմ ասել, այդ բառի վերաբերյալ մի քանի մեկնաբանություն եմ տվել իր շուրջ։ Հիմա ասում եք ինչ է նշանակում։ Արդեն բացատրել եմ, այդ թվում արտահերթ ընտրությունների արտահերթ, ասում ախր դուք մենք իշխանության չենք մնում, մենք արտահերթ ընտրություններ ենք կազմակերպում, լսեք խնդրում եմ, լսեք դուք հակա իրավական տրամաբանությունից դուրս բան եք ասում, խնդրում եմ, էլի, ես ձեր հարցերին պատասխանեցի եւ ասում եմ, Հայաստանում նոր իշխանությունները ճգնաժամի դեպքում նորից դիմում են սահմանադրորեն սահմանված այն սուբյեկտին, որը ձևավորում է իշխանությունը։ Հիմա մենք դա ենք անում եւ մեր տարբերությունը նախկիններին ինչով է այդ թվում իհարկե, որ նրանք չէին անում այդ ընտրությունները, երբ ճգնաժամեր երկրում լինում, իսկ մենք անում ենք։ Հայաստանը այդքանով արդեն, խնդրում եմ, դուք էլ արձանագրեք, որ փոխվել է շատ
Լավ, դուք շատ լիբերալ Շնորհակալություն, շնորհակալ։ Լիբերալի մասին, լիբերալության մասին, ասում եմ պատասխանատվությունից խուսափողը, պատասխանատվությունից, ասում եմ նոր ընտրություններ կլինի, կձևավորվի նոր իշխանություն, հիմա էլ է այդ ամեն ինչը տեղի ունենում։ Այդ ձեր ասած խնդիրների շուրջ բոլոր գործողությունները կատարվում են։ Դրանք կկատարվեն նաև ընտրություններից հետո նոր իշխանության պայմաններում։ Շնորհակալություն։ Դրանք ասեցի պատասխանում, դուք չեք լսում իմ պատասխանը։ Ասում նոր իշխանություններ հնարավորություն, ասում եմ պատասխան, լսեք։ Ընտրությունը դրա համար է նաև կազմակերպվում, որպեսզի ժողովուրդը պատասխանի նաև այդ հարցին, ով է իրականացնելու, ով է վերցնելու իր այդ բեռը։